Ողջույն քանեկ մարտահրավերի մասնակիցներ։ Շարունակում ենք մեր քանեկ մարտահրավերը եւ իհարկե ներողություն ենք խնդրում, որ մի փոքր ուշացումով ենք ձեզ հայտնում երկրորդ փուլի կանոնները եւ նորությունները։ Գիտեք, շատ հարգելի պատճառով թույլ տվեք, որպես ձեր կողմից են վստահեմ դուք կուզեիք նույն բանը անել, եւ ես ինքս էլ շատ արել եմ բազմիցս եւ նորից եմ անում։ Ուզում ենք շնորհավորել մայիսին եւ արևին այս աստվածատուր պարգևի համար, իրենց աղջկա համար, Մելիսայի համար, որ Աստված շնորհեց իրեն։ Ուրեմն, սիրելիներ, մենք սկսելու ենք երկրորդ փուլը եւ արդեն երկրորդ փուլի կանոնները ձեզ քիչ հետո կներկայացնենք վիդեոների տեսքով։ Եվ հիմա խնդրեմ ուրախadir եղեք, որովհետեւ ես ամփոփելու եմ նախորդ առաջին փուլը, եւ որպես ձեզ համար կարեւոր ուրեմն ինֆորմացիա պետք է հայտարարեմ։ Ուրեմն առաջինը, դուք գիտեք, որ երբ որ խաղը սկսեցինք, մեզ ուրեմն միացան 54 մասնակիցներ։ 54 մասնակիցները երկրորդ փուլ չկարողացան անցնել եւ երկրորդ փուլ անցան ընդամենը 9 մասնակիցներ։ Շնորհավորում ենք բոլոր մասնակիցներին, այն մասնակիցներին, ովքեր կարողացան անցնել երկրորդ փուլ, եւ առաջին փուլի համար ես ձեզ սիրելիներ ընդհանուր արդյունք ուրեմն կասեմ։ Ուրեմն շատ լավ, բոլորս գիտենք, որ երկրորդ փուլ անցել են 9 հոգի, 9 մասնակիցներ, եւ ես հերթականությամբ կհիշեցնեմ ձեզ: Հովհանես Սաֆարյան 99 միավոր, Նարինե Պողոսյան 97, Նարեկ Սարգսյան 85, Սահակ Դավթյան 81, Վան Ադամյան 77, Մարգարիտա Թաթոսյան 76, Նորայր Մարտիրոսյան 66, Մարկար Մկրտչյան 54, եւ վերջին պաշտոնական տեղը զբաղեցնում է Գոր Մկրտչյանը 25 միավորով։ Էնպես որ 25-ն է լավ միավորը, ված չի, կարելի է հասնել մինչեւ հաղթանակի։ Սիրելիներ, դուք արդեն մեր մրցանակները տեսել եք եւ գիտեք, որ մրցանակները բազմազան են, տարբեր են, եւ ամեն մեկը առաջին, երկրորդ, երրորդ տեղի համար կունենա իր բաժին մրցանակը։ Այնպես որ պատրաստվեք, հիմա մենք ձեզ պիտի ներկայացնենք երկրորդ փուլի կանոնները։ Ուրեմն, սիրելիներ, ինչպես որ առաջին փուլում, այնպես երկրորդ փուլում նույնպես ձեզանից պահանջում է չափազանց անկեղծություն, որովհետեւ որոշակի քայլեր կա, որոնք դուք պետք է նախաձեռնեք, այնպես որ խնդրում եմ լինեք չափազանց ուրախadir եւ անկեղծ, որ կարողանանք առաջադրանքները կատարեք ինչպես որ հարկն է, որովհետեւ գնալով արդեն մասնակիցների թիվը պետք է որ քչանան, որովհետեւ նրանցից լավագույն 3-ը պիտի ընտրվեն երկրորդ փուլից հետո, 10-ված որ հենց դու լինես այդ հաղթողը, որ կարողանաս արժանանալ ուրեմն մեր մրցանակներին։ Շատ բարի, ես ուրեմն առաջադրանքներ եմ ներկայացնելու ձեզ, եւ կարճ-կարճ վիդեոների միջոցով դուք կտեսնեք, թե ինչպիսի առաջադրանքներ են ձեզ սպասվում առաջիկայում։ Ուրեմն, առաջադրանք համար առաջին, ես ներկայացնում եմ առաջին կետը։ Դուք շատ լավ գիտեք, որ 4 հիմնական կետերի վրա է հիմնված մեր ամբողջ առաջադրանքները: հավատք, ընտանիք, ուրեմն առողջություն եւ ֆինանսներ։ Այնպես որ ուրախadir եղեք։ Առաջին, ուրեմն առաջադրանքը վերաբերում է հավատքին։ Որպեսզի ձեր հավատքը լավ բարձրանա, շատ ավելի զորավոր լինի, մեր առաջադրանքը այսպիսին է. դուք պետք է կարդաք Վազգեն Զորաբյանի «Քեզ համար հույս կա» գիրքը։ Այդ գիրքը ինչպես որ պետք է ձեզ հասնի, կարող եք զանգահարել ինձ, ես Երևանում եմ, Հայաստանում, կարող եք կապվել, կարող եք գրել ուրեմն բանով, մեսենջերով, եւ մենք կփորձենք ձեզ պատասխանել։ Ուրեմն դուք կարդաք այդ գիրքը եւ Վազգեն Զորաբյանի հեղինակի կողմից ձեզ կտրվեն հարցեր։ Հարցերին պատասխանելու դեպքում, բոլոր հարցերի պատասխանելու դեպքում դուք կստանաք ընդհանուր 20 միավոր։ Եթե չպատասխանեք որևէ հարցի, այդ հարցի չպատասխանելու պատճառով 2 միավոր ձեր ընդհանուր 20-ից պետք է իջնի եւ հանվի։ Այնպես որ պատրաստ եղեք սիրելիներ, եւ որպես զուգահեռ սուր գրքի ընթերցանություն, եւ դրանից էլ ունեք հարցեր, եւ հետո քննություն պիտի լինի հարցերի միջոցով, կարդալու եք Ղուկաս ավետարանը, միայն Ղուկաս ավետարանը, քանի որ այս անգամ կարդալու նյութերը բավականաչափ շատ են լինելու։ Այնպես որ ուրեմն հույս կա, քեզ համար հույս կա գիրքը եւ Ղուկաս ավետարանը։ Ողջույն, ես Արևն եմ, ներկայացնում առաջադրանք 2-ը, որն իր մեջ ներառում է 2 կետ։ Առաջի կետը պահանջում է, որպեսզի կարդաք Արտուր Սիմոնյանի ընտանիք գիրքը ամենայն ուշադրությամբ եւ կվաստակեք 20 միավոր։ Գիրքը ձեռք բերելու համար ասեմ ձեզ, որ պետք է կապ պահեք մեր թիմի հետ, Connect Forever-ի հետ, եւ մենք ասենք, թե ինչպես ձեռք բերեք այն։ Եվ ինչպես հարցերին չպատասխանելու դեպքում 2-ական միավոր իջնում են։ Նշեմ նաեւ, որ այս գիրքը մենք Connect Forever-ի կողմից ձեզ նվեր կթողնենք։ Երկրորդ առաջադրանքի երկրորդ կետը
պահանջում է, որպեսզի դուք ձեր ընտանիքի հետ ունենաք աղոթքի ժամ։ Ամեն օր 10 օրվա ընթացքում կատարելով աղոթքի ժամը դուք կվաստակեք 20 միավոր։ Կարող եք աղոթել առավոտյան կամ երեկոյան։ Այնպես որ մաղթում եմ ձեզ հաջողություն երկրորդ փուլում։ Աստված օրհնի ձեզ։ Հաջորդ մեր առաջադրանքը այսպիսին է։ Աստվածաշունչը ասում է, որ մարմնի վարժությունը քիչ բանի օգտակար, բայց Աստված պաշտությունը ամեն բանի օգտակար։ Այնպես որ սիրելիներ, մենք փորձել ենք համատեղել եւ մարմնի վարժությունը եւ Աստված պաշտությունը։ Այս առաջադրանքը այսպիսին է. Դուք պետք է այս 10 օրերի ընթացքում հրաժարվեք 3 վատ սովորություններից, 3 վատ սովորություններ։ Միգուցե դրանք մարմնավոր լինեն կամ հոգեվոր լինեն, չգիտեմ, դուք ինքներդ պետք է ձեր մեջ հայտնաբերեք։ Քանի որ մեր այս ծրագիրը նաև ուսուցողական է եւ մեր նպատակն է, որ այս լինի ձեզ համար ոչ թե խաղի պես, այլ լինի կենսաձև, դառնա կենսաձև, սրա համար սիրելիներ, մեր առաջադրանքը այսպիսին է. 3 վատ սովորություններ, որ գիտեք դուք հաճախ դա կրկնում եք եւ անում եք։ Աղոթքի միջոցով եւ հատուկ միջոցառումների միջոցով դուք կարող եք հրաժարվել այդ 3 վատ սովորություններից։ Իհարկե, մենք շատ ուրախ կլինենք, եթե այնպիսին հնարավոր լինի, որ մենք եթե դուք խոսեք դրա մասին, որ այո, ես այս բանից, այն բանից հրաժարվել եմ եւ ինքս ավելի զգուշ եմ դարձել, որ այդ վատ սովորությունները չկրկնվեն իմ կյանքում։ Այս ամբողջը, սիրելիներ, ձեզ կբերի այդ յուրաքանչյուր սովորությունից ազատվելը, ձեզ կբերի 5 միավոր, այնպես որ ձեզ կատարյալ ազատություն։ Ողջույն։ Ձեզ եմ ներկայացնում առողջությանը վերաբերվող մեր հաջորդ առաջադրանքը։ Առաջին փուլում դուք ձեր առողջությանը հետևում էիք միայնակ, կատարելով որոշակի վարժություններ։ Երկրորդ փուլի համար դուք պետք է այս բոլոր վարժությունները կատարեք եւս 2 ընկերների հետ միասին, որը ամեն օր ձեզ կբերի 2-ական միավոր։ Ողջույն, ես Մայիսն եմ, ներկայացնում եմ երկրորդ փուլի 4-րդ մասը։ Այստեղ ձեր առաջադրանքը հետեւյալն է։ Եթե դուք ունենայիք $1000, ինչ կանեիք դրանով, ինչպիսի բիզնեսի կամ գործի մեջ կդնեիք, որպեսզի այդ գումարը կրկնապատկեք։ Մեզ պետք է մանրամասն ինֆորմացիա ամեն իրեն դիտելներով, որպեսզի դուք ներկայացնեք մեզ որպես Connect Forever-ի թիմ եւ ցույց տաք, թե ինչպիսի պլանով եք դա կատարում, ինչ պայմանների միջոցով դուք կկարողանաք այդ գումարը կրկնապատկել։ Այս առաջադրանքի համար դուք կստանաք 20 միավոր։ Այնպես որ մաղթում եմ ձեզ հաջողություն երկրորդ փուլում։ Ստեսյուն։ Ողջույն։ Առողջությանը վերաբերող ձեր հաջորդ հանձնարարականը ձեզ համար սպորտային որևէ իր գնելն է։ Դա կլինի ծանրոց, պարան կամ այն ինչ որ դուք կնախատեսեք ձեզ համար։ Եվ իհարկե չենք մոռանում, որ այս բոլոր ապացույցները մեզ պետք է ուղարկեք վիդեոների կամ ֆոտոների տեսքով։ Ձեզ օրհնյալ ժամանակ։